Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջույն բոլորին։ Սիրելիներս, հույսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է։ Բարի գալուստ իմ ալիք, բարի գալուստ իմ խոհանոց։ Դինչ, տեղավորվեք հարմարավետ և տեսեք, թե այսօր ինչ մենյու եմ պատրաստել։ Մի գուցե կհավանեք, մի օր էլ դուք կպատրաստեք։ Սկսում ենք նախաճաշից, նախաճաշի համար պատրաստում եմ տոստերներ։ 3 տոստեր եմ պատրաստում և 3-ը մի քիչ տարբեր են լինելու, որովհետև ամենքս տարբեր բաներ ենք ուզում։ Ահա եւ եկավ ճաշի ժամը եւ պատրաստում եմ ճաշը։ Այսօր պատրաստելու եմ տավարի փապկամիսը կարմիր գինիով։ Ստացվում է շատ համեղ եւ հետաքրքիր կերակրատեսակ։ Դենց սիրելիներս հետևեք եւ տեսեք պատրաստման եղանակը։ Մի գուցե կհավանեք եւ դուք էլ մի օր կպատրաստեք։ Thank you.
Ընթրիքի համար էլ պատրաստեցի կարտոֆիլով ձվածեղ եւ այսպիսի բուտերբրոդներ, շատ համեղ եւ շատ գեղեցիկ մատուցում։ Դե ինչ, այստեղ էլ հրաժեշտ կտամ։ Կհանդիպենք սիրելիներս, կհանդիպենք նույն տեղում։ Մեր հանդիպման վայրը չի փոխվում առայժմ։